Արնուր լրատվականի ձեռքում է հայտնվել Երևանում աշտարակի խճուղում գործող Սան Մարկո լողավազանի տարածքից։ Միացյալ Նահանգներում հայտնի բիզնեսմենի կնոջն ազգայնամտանգության ծառայության կեղծ համազգեստով արևանգման տեսանյութը։ Այս գործով կալանավորված է 4 անձ, գործով նախաքմությունը քնչական կոմիտեում շարունակվում է, շատ կարճ նշենք, թե ինչի մասին է դեպքը։ Սեպտեմբերի 4-ին Երևանում աշտարակի խճուղում գործող Սան Մարկո լողավազանի տարածքից Միացյալ Նահանգներում հայտնի բիզնեսմենի կնոջը արևանգողները նրա ամուսնուց պահանջել էին $100,000։ Ամերիկահայ բիզնեսմենի Նոշն արևանգողը նրա ընկերն էր, որը քանաքեր զերծունում հայտնի է քանաքերցի Վաչո անունով։ Սեպտեմբերի 4-ին ազգայնամտանգության ծառայության կեղծ համազգեստով արևանգում էր տեղ ունեցել Երևանում ժամը 12:10-ի սահմաններում աշտարակի խճուղում գործող Սան Մարկո լողավազանի մոտ 2 հոգի, ովքեր եղել են ազգայնամտանգության տարբերանշան ունեցող հագուստով, մոտեցել էին Երևանի բնակչուհի 55-ամյա Լուսինե Մ-ին, ներկայացել որպես ԱԱԾ աշխատակիցներ և նրան BMW մակրիչ ավտոմեքենայով տեղափոխել էին անհայտ ուղությամբ։ Շամշակ.com-ը հայտնել էր, որ արևանգված կնոջը Տավուշի մարզի գյուղերից մեկում են գտել, իսկ արևանգողներին զվարթնոց օդանավականից։ Արևանգված 55-ամյա Լուսնե Մ-ի վրա որևէ հերքեր չէին եղել։ Արևանգված կնոջ ամուսնու ընկերը նրան պահել էր անհայտ վարում ու փող էր պահանջել, որը բիզնեսմենը չէր կարողացել գտնել։ Արդյունքում իրավապահները այս դեպքը բացահայտեցին։ Գործով կալանավորված է 4 անձ, գործով նախաքննությունը քնչական կոմիտեում շարունակվում է։